Ke Colonel Cyril O'Veronel Vushte ave lort linelov Menel Cyril O'Veronel an iskakam vehutyun e Arzhanapatvutyun Ու ինքդ քեզ հաղթելու կարողություն Երբ սիրում ես Բայց սիրելիդ նույնչափ սեր չի տալիս Երբ գիտես, որ միակը չես նրա կյանքում Երբ զգում ես, որ ավելորդ ես Ապա հեռացիր Հեռացիր, լուր Արժանապատվոր են Առանց դուրը շրեղ կասնելու Առանց տեսարանների Ու մխկտոցների Հարգիր ինքդ քեզ Հպարտությունը ճիշտ օգտագործիր Կարևորությունըդ մի էժանացրու Հեռանալով թող միայն խաղաղություն ու համերաշխությունը Հեռանալուց հետո դրան ետևում կախվիր Ճանկրիր պատերը Ողբալ ու շնչայեղ ծիղիր Բայց հեռանալուց առաջ Մի համոզիր, որ քեզ սիրեն Մի խնդրիր, որ քեզ խղճան Մի ցածրացիր Պարզապես հեռացիր Իմացիր Սիրելով հեռանալը ավելի վեհ է Քան ավելի նորդ լինելով մնալը Հեռացիր, որ կարողանաս շարունակել սիրելը Հեռացիր, որ մնալով չատես չչարանաս ու Կորցնես վեր գտնելու հնարավորությունը Երբեք ոչ ոքի համար բեռ մի դարձիր Որ օգնելուց հետո չազատվեն քեզանից Ինքդ ազատիր նրանք ու կարևոր ներկայությունից Փորձիր հաշտ լինես ինքդ քեզ հետ Միշտ մտածիր, որ դու միակն ես հազարների մեջ Երբեք ոչ ոքի համար քեզ հերթականը չդարձնես ու չհամակերպվես պարտությանդ հետ Քաղցից մեռիր Բայց քեզ մի գողացրու ուրիշների թողած փշուրներով Միևնույն է փշուրները չեն կշտացնելու Հիշիր աշխարհում անփոխարինելի ոչինչ և ոչ ոք չկա Անգամ որբին մեկ այլ մայրը փոխարինում Ամեն ցավ իր բուժումն ունի Միշտ ապիր Որ կարողանաս ճիշտ ժամանակին ճիշտ չափաբաժնով դեղահաբնդրել Մթագնաց ուղեղով ապագան Ներկա անցյալ մի դարձրը Կյանքը կանցնի Եվ կմնաս ձեռնույնայն Միայն նրա համար Որ շնչայեղ չլինելու համար Մոտեցար փակ դռանը Մինչդեռ ընդամենը նկատել էր պետք Բաց պատուհանը Շունչ քաշիր Շատ խորը շունչ Որքան խորն ու գիտակցված լինի շունչդ Այնքան կշռադատված կլինեն քայլերդ Շարունակիր ապրել Քանի որ կյանքը չի սահմանափակվում որևէ մեկի ներկայությամբ ու բացակայությամբ Որևէ մեկի գալ ու գնալով Կյանքում այլ կյանք էլ կա Գտիր քոնը, գտիր քեզ